Ախալկալաքի ջրաղ-ավտոգզա ճանապարհաշինարարական կազմակերպության բրիգադները շինարարական աշխատանքներ են իրականացնում քաղաքի տարբեր փողոցներում, ընդ որում մոտ մեկ ամիս է, որ Թումանյան փողոցի այս հատվածում։ Նշենք, որ հաճախակի են այն դեպքերը, երբ շինարարների աշխատանքներին խոչընդոտում են ջրմուղ կոյուղի հետ կապված հիմնախնդիրները, հաճախ թմահաճ բնակիչների մեղքով, հաճախ էլ այլ պատճառներով։ Խողովակաշար 50-ական թվականն իշկան ես գիտեմ, բայց դա կապ չունի, իշկան հնարավոր է մենք էլ քաղաքացիներս հանրադական իրենց նախաձեռնությամբ պիտի աջակցենք, որպեսզի վերանորոգման գործերը ընթանա ավելի որակով։ Այդքան բան, պարզապես մենք տեղադրում ենք լուկ կոչվածը, որպեսզի եթե վթար լինի, ասֆալտը չքանդենք նոր ասֆալտապատված փողոցը չքանդենք, չփչացնենք, լուկը բանանք պարզապես, փակենք ջուրը, կենտրոնական ջրամատակարարման խողովակի ջուրը փակենք, աշխատանքները կատարենք, նորից այդ լուկ կոչվածը տեղադրենք տեղը, առանց ասֆալտը վնասելու։ Ինչպես դուք գիտեք, քաղաքում շատ նման դեպքեր կա, երբ ասֆալտապատվում են, հետո նոր հիշում են, որ խողովակ կար փոխելու խնդիր, խողովակ փոխելու խնդիր կար, կանալիզացիոն տարբեր կաբելային, գոյուղիների, կաբելային հանգույցների վերանորոգման խնդիր կառաջանա եւ հետո ասֆալտը նորից կատարված գործը նորից են կատարում երկրորդ, երրորդ անգամ։ Այդ ծախսերի խուսափելու, ծավալնոտ աշխատանքը խուսափելուց համար իմ նախաձեռնությամբ ես նախորոք տանում եմ, որովհետեւ դակամ այդ խնդիրների առաջ մենք չկանգնենք, այդքան բան։ Այս փողոցում կոյուղի խնդիր չկա, սա կառուցվել 88 թվին Կաբելնի զավոդ, որ ասում ենք 88 թվին Խոսպիոյի մոտ, Կաբելնի զավոդի կառուցած գոյուղին է, որը ամենալավն է քաղաքում։ Իսկ կանադական ջրամատակարարման սիստեմը շատ լուրջ վերափոխման կարիք ունի։ Բայց այս փողոցում էլ հնարավորություն են տալիս, որ մարդիկ նախորոք իրենց փողով, իրենց հնարավորություններով այդ խողովակները վերանորոգեն, փոխեն, այսինքն ոչ թե վերանորոգեն, փոխեն։ Որպես փողոցի բնակիչ, շինարարների աշխատանքը ինչպես կգնահատեք ասֆալտապատումը։ Շատ լավ, բարեխիղճ, ինչքան հնարավորություն ունեն իրենք, շատ բարեխիղճ կատարում են։ Իսկ եթե ձութն է, ձութի բիտումի խնդիրն է, երբ որ դեղ քանդվում է, դա էլ շինարարների մեղքով չի, որովհետև եթե Պարսկաստանից է ներմուծվում ձութը, դա այն որակը չունի, ինչ ասենք Ռուսաստանին։ Ես գիտենք Պարսկաստանի բենզինը ավելի որակյալ, իսկ Ռուսաստանի բենզինը այդքան որակով չէ, ակտիվ չէ, բայց բիտումը ձութը որակով է ավելի։ Բայց եթե այս հնարավորությունը կա այսօրվա օրով ոչ պետությունն է մեղավոր, ոչ մենք, ոչ էլ այս ընկերությունը, որոնք կատարում է այս ճանապարհային վերանորոգումները։ Թումանյան փողոցի այս հատվածում նախնական աշխատանքներն ավարտվել են, այժմ ընթանում են մայթերի կառուցապատման աշխատանքները։ Այս բրիգադում աշխատող բանվորների թիվն է 10, բոլորն էլ տեղացիներ են։ Թումանյան փողոցի նշված հատվածում ասֆալտապատման աշխատանքները նախատեսված է լրիվությամբ ավարտել 10 օրից։ Ջրմուղ կոյուղու աշխատակիցներին առանձնահատուկ բարձր գնահատական են տալիս քաղաքի բնակիչները, քանզի տարվա բոլոր եղանակներին նրանք իրենց պարտականությունները կատարում են բարեխիղճորեն, ժամանակին և որակյալ։ Աշխատողները տարեց մարդիկ են, եռանդուն աշխատող, օպերատիվ աշխատող են, առանց ժամանակ կորցնելու վթարի դեպքում ներկայանում են եւ կատարում են իրենց աշխատանքները եւ ղեկավարներու հասցեում կուզեմ ասել շնորհակալություն բավականին լուրջ երիտասարդ աշխատողներ, ղեկավարներ են։ Շատ խորին շնորհակալություն կուզեմ հայտնել, շատ դժվար գործ է, ջրամատակարարում ապահովելը Ջավախքում, շատ դժվար գործ է, բայց իրենք պատվով այդ պարտականությունները կատարում են շատ։ Ուզեմ խոր շնորհակալություն հայտնել իրենց։